երեկվանից ամենակննարկվող թեման Հայաստանում նույնիսկ ընտրությունները չեն, այլ ԵԱՏՄ-ի հայտարարությունները։ Մարդիկ մտահոգված են, քանի որ անորոշությունները շատ են։ Վստահ եմ, դուք տեղյակ եք իրավիճակին, գործարարների հետ կապի մեջ եք, ինչ տրամադրություններ են հիմա։ Շատ վատ տրամադրություն, ինչ տրամադրության մասին է խոսքը։ Բոլորը այսօր խառնված, շփոթված, հարյուրավոր զանգեր, թե ինչ պետք է լինի, ոնց պետք է լինի, մարդիկ պլաններ ունեն, ծրագրեր ունեն, վարկեր ունեն, ամսվա վերջավոր պետք է իրենց վարկերը փակեն, հարկերը տան, աշխատավարձները, ապրանքները հավաքած փչանում է, չգիտեն ինչ անեն, որտեղ տեղավորեն, եւ հարցնելով պարոն Ծառուկյան, ինչ անենք, ես ասում եմ դրա համար, ես արդեն մեկ ամիս է ասում եմ, որ հարկավոր է քայլեր ձեռնարկել, սենց է լինելու, սենց է լինելու, որ մարդիկ չեն գիտակցում, չենք տիրապետում։ Հիմնական խնդիրը ես նորից եմ ասում, այսօր մարդիկ գումարներ են դրել, վարկեր են վերցրել, ունեցվածքն են դրել, ծրագրերին, պայմանագրեր են կապել, ոնց կարա լինի այս շարունակվի։ Ասում են ինչ անենք, ինչ ես ասում, ես էլ ասում եմ, ասել եմ, հիմնական հնարավորություն տվեք ինձ, մի օրում որոշումը կայացնենք, մի օրում լուծենք, սաղ կարգավորենք, եղբայրություն, աղբերություն, կանաչ ճանապարհ, պետք է հնարավորություն տաք։ Այսօր հələ դեռ անդունդի եզրին ենք, որտեղ այսօր հիմնական տնտեսությունը դա երկիր պահողն է, ժողովրդին կերակրողն է։ Եթե քանդվեց, ի՞նչ է լինելու։ Մի բան պետք է հասկանա, որ տնտեսությունը չի լինում դա, ասենք թե իշխանական կամ ընդդիմադիր։ Տնտեսությունը դա չի լինում ռուսամետ կամ արևմտամետ։ Տնտեսությունը դա կամ զարգանում է, աշխատում է, կամ միանգամից քանդվում, տրաքում է։ Այսօր քանդման եզրին կանգնած ենք։ Այդ ժողովրդին ով է պահելու, ով է կերակրելու, վարկերն ով է փակելու, մարդիկ ունեցվածքը լրիվ կորցնելու են։ Այնպես որ սենց չի կարա լինի։ Խոսում են դատարկ, մենք այլ ընտրանքներ ունենք։ Նրանք իրենց այլ ընտրանքը 10 տարի չեն կարա որևէ քայլ կատարեն։ Այլ ընտրանք ունեցողը սա փակվեց, մյուսը բացում է։ Բայց նրանք 10 տարի չեն կարա բացեն, որտեվ տնտեսությունը հիմնական շարժը, առևտուրը, պահանջարկը տարիներ է պետք, որ ծանոթանան ապրանքի հետ, պայմանագրեր կապեն, գներն է, պահանջարկն է, տոննաժն է, այնպես որ պետք է տիրապետեն տնտեսությունը ինչ է։ Դա դրա համար էլ այսօր էս առիթին են կանգնել, այնքան գլուխ գովացին, խաղաղություն ենք բերել, որ սարքեցին Ռուսաստանը տնտեսական ճգնաժամ։ Իսկ տնտեսական ճգնաժամը դա արդեն տրաքացնում է ամեն ինչ։ Ես ասում եմ, տնտեսությունն է երկիր պահողը, ժողովրդին կերակրողը։ Աս լինելու է գործազրկություն եւ չգիտեմ ինչ վիճակ է լինելու, բայց դեռ ուշ չի։ Ես դա ոչ թե հիմնական այսօր գաղտնիք եմ բացում, ես մեկ ամիս առաջ եմ տեղեկացրել, մտածեք, քայլ կատարեք, մարդկանց մասին հնարավորություն տվեք, տնտեսությունը խաղալիք չի։ Ես դա ասել եմ։ Պարոն Ծառուկյան, դուք ասում եք Ռուսաստանի հետ թշնամանալ պետք չի, մի քանի անգամ արդեն հայտարարել եք։ Փաստորեն հետևանքները վտանգավոր են, ինչպես տեսնում ենք։ Ես դա նոր չեմ ասում, մեկ ամիս է ես ասում եմ, Ռուսաստանը անձամբ նախագահան հայտարարելով, որ հայերը, Հայաստանը իմ բարեկամներն են, եղբայրներն են մեր։ Էսա, եթե դուք մեր թշնամու ուղղությամբ եք գնում, դուք մտածեք, մենք չենք ուզում, մենք պատրաստ ենք քննարկելու, ասելու, կազմակերպելու, հնարավորություն տալու, զարգացնելու, ծաղկացնելու, բայց դուք հակառակ, եթե այլ ընտրանք ունեք, ձեզ բարի ճանապարհ, մենք էլ ասենք ոնց ոչ գործընկերների հետ, այլ ոնց որ Եվրոպայի հետ ենք վերաբերում, նույնն էլ ձեր հետ, առանձնապես ոչ մի բան, ասում եմ, որոշողը դուք եք։ Դա ես ասել եմ, որ մարդիկ գիտակցեն, կարողանան պատրաստված լինեն։ Ասում են, մենք այլ ընտրանք ունենք, այլ ընտրանք ունեք, այսօր էս փակեք, են բացեք, մարդկանց հարցերը լուծեք, սուտ ասելուն պետք է